Մենք ապրում ենք հիանալի եւ աննման մի քաղաքում։ Այստեղ կողքի ապրում են շատ տարբեր եւ յուրահատուկ մարդիկ։ Օրինակ, ֆայլաբազարի բանվորներ Խուճուճն ու Բոյովը եւ գեղեցկուհի Կատյան։ Կոնդեցի ավանդապաշտ Նահապետ Նահապետյանը իր ոչ ավանդապաշտ մորթու հետ։ Բանակից նոր զորացրված Լյութոն եւ Արծվիկ Կորյունովիչը։ Շահամոլ ուսուցչուհի Տիկին Արուստամյանը եւ իհարկե նոր հարստացած Վիպոյանների էլիտար ընտանիքը։ Նրանք բոլորն էլ սիրում են Երևանը, համար մեկ քաղաքը աշխարհում։ Հրազդան գետի հարևանությամբ տեղակայված է Ձոր 1-ը, քաղաքի էկոլոգիապես ամենամաքուր թաղամասերից մեկը։ Հիմա արդեն այստեղ են աշխատում մեզ քաջ ծանոթ Խուճուճն ու Բոյովը, ովքեր վերանորոգում են Կատյա անունով մի գեղեցկուհու տուն։ Ապես, որդ Բոյանը կա։ Հավոշ կա։ Ես մեջի պասպարտում կա։ Կա, իհարկե կա։ Խաբարես ես հայկական Ֆորդ Բոյանի մեջ պասպարտում ով ալնելու։ Ովոր։ Ես։ Ալա լավ էլի էլի դու սկսած ատեր խոս ալարա։ Արա հորես անեմ ասես։ Լավ էլի թարգի արա։ Արա ներսի մարդը ասելն։ Արա լավ էլի արա։ Կել գրազգան։ Կել գրազգան։ Իը։ Ո՞նց տղաներ։ Օրարի Ես գործը արելիք հիմա եւս ասեցիք նայում։ Եա կազա ջան, անտենան եք փորձարկում։ Պաստորեն անտենան պարաբոլիչիսկի տեղադրել եք։ Եա բայց ինչ եք արել դա, երեք եք տեղադրել։ Էս Անդրևին, какие молодцы։ Ба, ба, կազա ջան ասա, է, ба։ Անից որ էսուլ մուժը հանգստանում ա։ Էս ովեր։ Էս ինչ է։ Ինչ չարա։ Ինչ չարա։ Ինչ չարա։ Կատիկին կաճա է սուրի բացությունն է եղել։ Արա մի բան խոցուցին դավերը չանես, արա ինչ չարա, ճիշտ ասում եմ։ Ո՞վ է տեսել, որ սպուտնիկովի անտենան տան ներսում տեղադրեն։ Ինչ կաճա, բոհոդ դրսում չէին տեղադրելու։ Գիտես երեք ինչ ազրեմ էր գալիս։ Հետո ցավը տանը մեզ իր առավելություններն են ունի։ Նայ, եսի քամի կյանքում չի կարա ծռի։ Հետո էլ որ տելևիզորը վածացուց տարի կարասկաս դու խուճերով կողոսացի պես դզես։ Բա Պաստորեն մուշերը չհանգստացավ այսօր։ Ո՞ն ցավը տանը խնդրում եմ էլի մուշերին մի զանգի։ Աս շատ եմ խնդրում էլի։ Ուրեմն հորը ցարեմ եմ երթում, հորը ցարեմ։ Վաղեցի տեղադրածքը դուրսը։ Ինչ դղկոց ապրում։ Բան չէ։ Սովա։ Ես դիգին կացա մեր վերևի թոզը հարևանն է։ Ինչ վերևի հարևան։ Էդա դում վիստ մույ։ Ինչե՞ ջան, մի ոպե ձեզ կարելի է։ Կներեք, մետ առանձնանակ էլի։ Ես կյանու ձեզ ամսվա վարձը վեկարել ես։ Ապե դա կա, պեկ ստացա։ Եսի մովա դիգին կացա, ես շատ գիտեմ, են ուրեկամ ասեց, որ ձեր բարեկամնա, մեկի թողեցի կեզ միամիսը ստեղա ապրում։ Ինչ բարեկամ, գշվել է, այդ ինչ եք խոսում։ Ես կարծում եմ, որ ճիշտ կնի զանգել մեր աղբեր մուշերին։ 100% մուշերին։ Չէ, իմենա տակիս ձելեո։ Զանգեք, զանգեք, ես ալու գու հալը կտենաս։ Մուշե, սիլայ շտոնիմբույթ, պրիդի նավեց։ Արա վարկես արա դու էլ տես թարս վախտ եկար արա։ Արա բայով բայց գիտես շետ մուշեղը մեղ խզ գալիս հա։ Արա շատ պարադշի տղայ է երևում արես կացա տանջումը հա արի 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 արա այդ տղեն մեռավ մեզ ծեցելով արա ոչ օր ունի ոչ արև։ Արա բայց ժոգին որ Սենց աշկի տակով տվիսան ձերները արոն լվի կարի։ Պես ամտ ուժել ես։ Արա ինչ լավա, որ սենց ընկերներով սաղոս իրարետ են։ Սա կոնդն է, մեր քաղաքի ամենահին թաղամասերից մեկը։ Այստեղ է ապրում ավանդապաշտ Նահապետ Նահապետյանը, որը նույնիսկ չէր էլ կարող ենթադրել, որ իր միակ որդին կարող է լինել համասեռամոլ։ Արես ինչ արա, օրը ցերեկով արա, պորտները բացի երկը մեր արա, թաքեմ ես ձերերեսին արա։ Արես ինչ արա, ոչ մի բան չի ունենալ։
Պապ, ծանոթացի իմ ինքերս, սա, այսօր իրար հետ պետքա քննություն պարապել։ Նապետ, շատ հաճելի է, Ժոզեֆ։ Նստի, Ժորիկ ջան։ Ժոժո ջան, դու պապայի հետ մի քիչ շփվի, ես գնամ ձեռքերս լվամ ու կաց։ Ես կեզ մի հատ կսեմ։ Չէ, այսօր հավես չունեմ։ Քանի տարեկան ես։ Դե ես իմ։ Եղայ տղա, ու դու կնիք չես, որ տարեկը տակ ծնում ես։ Աշխատում ես։ Այո։ Ապրես, որտեղ։ Կլուբում։ Կինո մինո ես ձեզ տալիս։ Չէ, պարում եմ։ Պարում ես, ապրես, տաղանդավոր տղա ես երևում, այ աշկս մտար, ապրես, տղամարդը մտի բարի բավոնց, բանը են, Քոչարի, Քոչարի, հեյ, եկեք բարեք, Քոչարի, հեյ, հեյ, ապրես, համուսնացած ես։ Չէ, բայց շուտով պատրաստվում եմ։ Ապրես, իսկ սիրուրա։ Դա սիրումը որն է, ինձ կապիկից մի քիչ տարբերվի ինձ հերիքա։ Կսեմ ես արա, օրինակ վերցրու արա անգերոջից, դա ուռու գելող արա, պսակվում արա, հա դու միջև իմա ինչ ես անում։ Արս, այս դու պապային ոչ մի բան չես ասել, հա։ Բետ ես պատի ասիր, արա ենցի։ Հեչ, պապ, ոչ մի պան։ Լավ, հոծյան, ինքը չի ասում, ես կասեմ, ուղակի չի գիտեմ էլի, ոնց ասեմ, ոնց ճիշտ հասկանաք։ Ոնց կա տենց էլ ասա, ոս պատի ասես։ Մի խոսքով, ես ու Արսենը որոշել ենք իրար հետ ամուսնանալ։ Լավ է կարել, աղբեր ջան, հալալա ձեզ։ Բանգերությունը տես մտերլի, բանախեց, պաստորեն էրգուսը տել որոշել եք նույն որ ամուսնանակ, ճիշտա, բայդով արա, որ պսակում ես ու ինձ չես ասել, հետ ինչ աղջիկա։ Պապ, դե մեկը կա էլի։ Հոնց մեկը կա, ուրեմն ես քո համար իմ սաղ ընտանիքի վրա խաչ քաշեմ, սաղից վերանամ, որ քո հետ լինեմ, դու ինձ այսօր կանես ասես մեկը կա, հա, բա ես, աղջի, բա ես, ես ինչ ակա, արա ես սաղ ջոկի, արա, հարիստել, արա դու ռակյատ, արա, հարիստել, արա գունավոր, արա, այ արմամոր, արա, որ Արես, արաբաս ենց էլ արա, դու չջոգիր արես, որ արվամոլ արեն, գունավորներից արա, այխիվ, վրետ էլ աշկեր դրել, կջոգես, բա չես ջոգի, արես ինչ արա, արեն շլավ արա, ես որ տես տաղաչուն եմ արա, արես գումես իմ դաստիրակություն եմ արա, Հառուսիք դերես լվացիլ ես հրա։ Իսկ սա մեր քաղաքի գազանանոցն է, որտեղ աշխատանքի է տեղավորվել բանակից նոր զորացրված Լյութոն, ով աշխատում է իր քավոր Արձվիկ Կորյունովիչի ենթակայության տակ։ Արա լոշ ջան, արա ցավը տանեմ մի քիչ քիչ գերելի, արա մեռնեմ ջան, արա հազար եմ ասի, արա աղբետ, ոնց որ մեր չաստի լոշ դրնես, արա հետևիցը չեմ հասցնում, արա արա, բայց ես գիտեմ դու խի ես տխուր, աղբեր ես, այն կնգատ մոմենտով ա չէ, աշկերդ լցել ես աղբեր, ճոգում եմ, ցավակցում եմ աղբեր, ցավակցում եմ ցավը տանը,
Լոջ ջան, բայց դե լութո ախպերս դե, գիտես, ծավը տանեմ, ես անենց կանեմ, որ դու դրա պակասը չես զգա, մեռնեմ ջանից, հետա լութո ախպերը կումար միատ անենց սիրում կնիկա ճարում ախպեր, ոչմ լութոն անենց անում, որ այսօր մեր լոջ ախպերը սեքս անելու, ախպեր ջան. Լութո! Չէ, հա շեֆ ջան. Արիստելը. Հեծա գալիս եմ շեֆ ջան, միատ մեր լոջ դետ երկու բար կայլի զրիցվելու, գալիս եմ. Գնացի մեռնեմ ջանից. Կացա լութոն ընենց անում, հաջող, հաջող աղպերս, որ իմ աղպեր ես որ սեքս անի, դավայր լոշ ճան, լավ էլի մերնենք է։ Ասա ծավը տան։ Արա դու հերիք չի մեզ խայտարական ես, Սարա։ Ինչ եմ արա ես անգամ, կավոր ճան։ Ես ինչ արա, ես ինչ ա։ Աշեր ջան, որովհետև ինչ ասես չեն գցում կենթանիների մոտ, չի դզում էլի։ Այդի հասկացանք, ես ինչ ես ավելացել, արա ասում։ Ադե ասի մի քիչ իրար այդ փող աշխատենք էլի, քաղավոր ջան։ Արայանն ասում, արա։ Ինչ փող աշխատել, արա։ Ես քեզ փող եմ տալի հերիք, չի արա։ Ամենտեղ են ինչ ես գրել, արա։ Աղվեսի վանդակի վրա քեզ գրել շակալ, արա։ Ցավը տանեմ, հլա մի քիչ հետը շփվի, տես ինչ ա։ Շակալ չի, բա ինչ ա, տենաս ինչեր ա։ Այսկական շակալը դու ես, արա։ Արի լ հետս։ Ես ինչ ա, արա։ Ինչ ա, շեֆ ջան։ Ես ինչ ա գրած, արա։ Ժիգուլի։ Ինչ ժիգուլի, արա։ Դու չգիտես այդ ինչ կենթաններն, արա։ Շեֆ ջան, սրանց թողտը փոխվել էր, անունը չէի հիշում։ Չէ, մի չէ, գրեր մի հատ է 01, արա։ Արա, բայց դու ինչ կենթան ես, արա։ Ես ինչ արա։ Տավարի ցավ։ Արա դու ոնդե տավարի ցավ տենում ես, արա քեզ գրե տավարի ցավ, արա։ Շեֆ ջան, այնօր ըստեով անցնում էի հետևից ես ռեպլիկ թողեց, ընդի ասեց բոմժ։ Ես էլ լավ մարը գրել եմ տավարի ցավ։ Արա դու ոնդե տավարի ցավ տենում ես, արա։ Բա դու ոստե բոմժ տենում ես, քաղավոր ջան։ Արա ոչխար լսի, ուրեմն ես քեզ ինչ եմ ասում։ Կես ժամից ես սախ փոկածան եղավ, գալու եմ, նայ հա։ Տավար։ Ես ձեր համար լավ բան անեմ, դու բան անեք։ Եղա։ Արա այդ տավարի ցավ է։ Մարդու բան է սանում աղբեր իրը։ Աղբեր ես մի ռոպե գաս ցավը տանեմ։ Լութոյ անունս, ընգեր շատ հաճելի է։ Մերնեմ կեզ քո հետ նկարվել է հազար էր, չէ։ Բայց ես չեմ նկարվում, էլի։ Իմ մեր ընգեր լոշտն աղբեր, կլնի, չէ։ Քել աղբեր, քել ասեմ, նա ընկեր։ Ուրեմն ինքան դե աղբեր ես, ես մի քիչ ջանով դրբով ա էլ ինքդ մեծոտ աղբեր, բայց ու մի վախեց ինքդ։ Մի հատ կնկարվի հետը աղբեր ես, մի երկու անգամ։ Սաղ չոտի կլնի, արի ցույց տամ աղբեր ես։ Այ ես աղբեր, մեր լոշտ ընկերն ա, ցավը տանեմ, այս բաների վրով թռնում ես, մեռնեմ ջանից, եթում ես ընդե, ինքդ քեզ կդիմավորի, կնկարի մի քանի անգամ ու բան կանի, փողդ կտա կգաս, եղավ մեռնեմ ջանից։ Լոշ ջան, գիտես աղբերը տիրա ասաց արեց, սաղ բերել եմ, մնաց ու միած սեքս անես, դավայ դեզ, դավայ։ Իսկ սա Զեյթունն է, Երևանի ոչ այնքան հին թաղամասերից մեկը։ Զեյթունի բազմաթիվ դպրոցներից մեկում էլ անշահախնդիր աշխատում է ուսուցչուհի Տիգին Արուստամյան։ Երեխաներ, անցած դասի մենք հասկացանք, որ հաստատուն թվերը կարող են լինել ոչ կայուն։ Դրա վառ օրինակը մեզ կներկայացնի Տիգրան օրինակ։ Օրինակ մի քանի ամիս առաջ դոլար 310 դրամ էր, իսկ հիմա 360։ Ապրես Տիգրան վստիր, որովհետև այս էտու մեր հախոսներ։ Եվս մեկ անգամ եմ արձնում, էտու մեր հախոսներ։ Լավ, լավ, այսում այդ մեկ հոգու պատճառով ամբողջ դասարանը կստանա 2։ Սենք առաջին համարից Ամիրճանյան ունե 2։ Խնդրում եմ Տիկին Արուստամյան, ոչ մեկին 2 մի դրեք, էտ իմ հեռախոսներ։ Մի հատ հեռախոսը դեստեղ։ Լուսինե, այսօր հեռախոսով ոչ մեկին չես զարմացնի։ Մեր դասարանի բոլոր երեխաները հեռախոս ունեն։ Այսօր հեռախոս չունենալն է ամոթ, այդպես չէ։ Այո։ Այսինքն դուք բոլորդ ունեք հեռախոսներ։
Իսկ գիտեք ինչ կլինի, եթե դրա մասին իմանա տնօրինությունը։ Ձեզանից բոլորից հեռախոսները կխլեն եւ ձեզ կպատժեն։ Իսկ տնօրինությունը կիմանա դրա մասին, որովհետեւ ես պարտավոր եմ նրանց ասել։ Ի՞նչ։ Բայց ես դա կիմանեմ մտածել։ Քանի որ ես շատ եմ սիրում իմ դասարանը, ես մտածել եմ, որ դուք կարող եք ձեր հեռախոսները բերել հանձնել ինձ, ես կպահեմ ինձ մոտ եւ երբ որ դուք դառնաք չափահաս, եւ ես նրան կվերադարձնեմ։ Ուրա։ Երեխաներ, մեկ բան եմ ասում։ Չմոռանաք վաղը բերեք այս հեռախոսների զարյադեչիկները, փաստաթղթերը եւ տուփերը, եղա՞վ։ Այո։ Ապրեք։ Սա էլ հյուսիսային Բողոտան է, մեր քաղաքի նորակառույց էլիտար թաղամասը։ Այստեղ է ապրում արդեն պատգամավոր Շահեն Պիպոյանը, որն իր գործերը լավացնելու նպատակով իր տղային ամուսնացրեց Պուզոյանների աղջկա հետ։ Անում, ընտրատարածքը պետք է միշտ մաքուր լինի, որտեղ մարդ ես, միջազգային դիտորդ, համիտորդ է գալի, որ ես ամեն ինչը մաքուր լինի։ Այսօր բան եմ մտածել։ Այսօր նայեք ինչ եք անում։ Այսօր նայում եք հարցի գվարսիկի ու Արթուրիկի հարցանիքի DVD-ի կասետը։ Կասետ չի, դիսկ։ Այսօր ես տվել եմ այդ դիսկերը քառվի իրար։ Սրան նայեմ։ Արթուրիկն ուրա։ Շահենջան, լվացք անում։ Ահ, լարսիկ, տենը մեզ տղես հանուն սիրո ինչ էր անում։ Հանուն սիրո չի, սեկայով է կրվել։ Եղթվիդը։ Հորս արև ապը։ Լարսիկ, այդ բինգո ես խմամ։ Ահ, ախ չէ դի մակրության համար, ա։ Խմում որ ստամուսից մակր բինգեր։ Ահ, ոնես, ոշի մանը չուտես, ես իտանք Արտուրիկը թոլված կանի։ Դուք միատ հավաքվեք, DVD-ն միացրեք, ես հսա գալիս եմ։ Շուտ արեք, շուտ։ Մի բան կարող ենք փոշմանել, գիտես։ Այս փղերով բառը պետք չանեի։ Ուֆթա, ինչքան մարդ վարի գնաց։ Հա, բայց ես ասում եմ, համադան լավը չի, ոչ ոք ոչ մի բան չհասկացավ։ Բայց զաթո Ռոբերտ Դենիրոն է։ Հլանայ, հլանայ լավ են երթում ես ինգանու շարժականները։ Գիտես, ըստից սկի փողել չմեկանան։ Ասի Պիպոյան, կարաս նենց արա այս տարի Եվրոտեսիլ մենք եթանք։ Ասի դու պրոբլեմ չունեք։ Հիմա այս տարի ինգան Հայաստանն է ներգայացնում Եվրոտեսիլում, Արուշը Վրաստանը։ Մնում է Ջոգեմ Արշակյաններին ինչ եմ անելու։ Ո՞վ ես քարտես ոսես Ջոնին լեռնի։ Ես քո ցավատանը։ Հանդայն։ Խորովածն եմ մերը։ Բայց գիտես, քյուֆթան ավելի լավներ է։ Բաբոս պատի լավը չներ։ Արտուր Աբราհամն էր ծեծե։ Վիպոյանձում մտ հարստամ էլի։ Դա ասա։ Այս սև-սև տղեն է սեղանի մոտ որ նստած է։ Ահ, ձեր գյուղի բարեկամն է։ Վարսի։ Էլի Ամերիկայի այդ հազա պրեզիդենտն այն Դարակ Օբաման։
Արտուրիկ։ Հա, պա։ Էս ընկերներդ քին երաժիշտերի քարերով խփում։ Քարերով չեն խփում, այո, պա։ Բա, դե ոսկոս դες կոպեկներով շաբաշ են տալել։ Արա, ես քո ծավը տանեմ։ Ժողովը ես տղես ինչ ընկերներ ունի, արա։ Ես քո ծավը տանեմ։ Էնո բարա։ Էնո բա։ Արա, հորը սարեք սրը դեմքը որդ է ցանձի ծանոթ։ Վա։ Շահին ջան, այդ պապատա։ Որը սարը ճիշտ ասա, արա, դեր է սարը։ Այս ի՞նչ է, արա, քիթիզը։ Ես քո ծավը տանեմ, արա։ Բարսիկ։ Էն կողքից տղեք ովքեր են որ պարում են։ Էդի ախբենները դա։ Ընկերուներս են ապը։ Լավ է, սիմպաթիշնի ընկերուներ ունես։ Սակված են ընկեր։ Որ այսի վերջն է, չէ՞։ Դիսկի։ Որ այն Մեդվեդևի վերած սալուտը չեն նկարել։ Որ այդ սալուտը խփի Վրաստանի երկու հատ քաղաք գյուղ բարի գնացար է։ Հələն այ, դա իսկ Ագաշվիլի ոնց է փախրում։ Գինը ռստան է կրակը, բարա, էլ չի ասում Պիպոյանի տղու հարսանիկ նա։ Ուզոյանի։ Ոսկի։ Ահա։ Ահա, ես հրծես բարձավ։ Երջանիկ կյանք եւ հարատեվ կապ։ Ահա թե ինչ որթեգրին Շահեն Վիպոյանը եւ Իտալի Պուզոյանի ընտանիքներն իբրև կյանքի օրենք։ Եթերում իմ մեծ չախ հայկական VIP հարսանեկներ։ Լավն է, չէ՞։ Ես եմ ծավալ տարեմ միշտ այդ հարսանեկը ծերանալու։ Բանը կաճա ջան։ Էս ինչ ցիրուն պրիչոսկա է զարել այսօր։ Մազը հենց նոր աղբը թափեց բալկոնից։ Դեդի բրցյարի ուիներ ունենք։ Ինչ ուրեր։ Արի կտնես բրը դիլա կոտարը։ Ադի բոտի ներս արա։ Չէ, մերսի։ Հա։ Լութո։ Ադ։ Ես լաման ծնել է, հա։ Հա։ Կորտը ես եմ կդրել, ցավը տանեմ։ Անունը դրել եմ ես։ Ինչ ես դրել։ Ով չի բերել դասագրքի փողը։ Ես։ Ինչուն ունեմ։ Հայրիկս ինձ ասաց, որ մենք արդեն 4 դասան ենք եւ մեզ հայբենարը պետք չէ։ What's this? Բրավո։ Էդ իշ հորուզելեր արը բերել եմ։ Էսի աշխարհի ամենահզոր փիլիսոսն է։ Սրան 28400 դոլար փող եմ տվել։ Ահա։